Բաժնետոմ սերի հրապարակային տեղաբաշխման երբևէ ամենամեծ ու հասանելի առաջարկներից IPO-ներից մեկը հայաստանյան շուկայում, Telcel-ն իր նոր ռազմավարությունը ներկայացրեց նաև հայաստանի գործարար համայնքին ու ֆինանսական շուկայի առաջատար մասնագետներին։ Լավագույն ժամանակը հիմա է, 2024-ին Telcel-ի բաժնետեր դառնալը հնարավոր է։ Լրագրողների հետ զրույցում հիշեցրեց Telcel բաց բաժնետիրական ընկերության գլխավոր տնօրեն Արտյոմ Ղազարյանը և ամփոփեց, թե ինչ արդյունքներ է արձանագրել ընկերությունը բաժնետոմսերի թողարկման մեկնարկի մասին հայտարարելուց կարճ ժամանակ անց։ Շուրջ մեկ շաբաթվա ընթացքում ունենք բավական ակտիվ, այսպես ցանկացողների մեծ բանակ, և սա վկայում է այն մասին, որ ներդրումային շուկան ունի մեծ պոտենցիալ Հայաստանում, և դա մեզ շատ ոգևորում է, և կարծում եմ կոգևորի նաև շուկայի այլ խաղացողներին։ Արտյոմ Ղազարյանը կարևորեց ընկերության նոր ռազմավարական փուլի մեկնարկի շուրջ միջազգային գործընկերների դրական արձագանքը, նկատելով, սա իրենց համար լուրջ ինդիկատոր է ու հետագայում կխթանի ներդրումային հետաքրքրության ձևավորմանը։ Իսկ թե ինչու դառնալ Telcel-ի բաժնետեր հարցի պատասխանը, ընկերության գլխավոր տնօրենը բանաձևեց մեկ հստակ ուղերձում։ Ամենակարևոր առավելություններից մեկը դա նա է, որ մենք հրապարակային հայտարել ենք, որ մինչև առնվազն 50% մեր տարեկան շահույթից տեղաբաշխելու ենք որպես դիվիդենդ, այսինքն մենք վարում ենք դիվիդենդային քաղաքականություն, մեր բաժնետոմսերը ուղված են դեպի ավելի շատ այսպես դիվիդենդի, և բացի այդ մենք տարիների ընթացքում, այս 17 տարիների ընթացքում գրանցել ենք բավական դինամիկ աճ, և ապագայում նույնպես կանխատեսում ենք նման դինամիկ աճ, որը հնարավորություն է տալու նաև մեր բաժնետոմսերի գնաճի, և դա նույնպես ապագա բաժնետերերի համար կարող է շատ գայթակղիչ լինել։ Այնպես որ ամեն դեպքում, լինելով հայկական ֆինտեք ընկերության բաժնետեր, թե բիզնեսը, թե ֆիզիկական անձիկ, վստահորենք շահել։ Telcel-ի բաժնետոմսերի տեղաբաշխումն իրականացնող Armbrok ներդրումային ընկերության գլխավոր տնօրեն Արամ Կայֆաջյանը Telcel-ի առաջարկը բավականին գրավիչ է համարում։ Առաջին ընկերություն նոր ընկերություն չի, նոր անհայտ ընկերություն չի, որը որ նոր է հայտնվում, և պետք է մենք մտածենք ինչ հնարավորություններ կունենա։ Ընկերությունը բազմաթիվ տարիներ աշխատում է և բազմաթիվ տարիներ բարձր եկամտաբերություն է ապահովում, ունի ֆինանսական կայուն աճ, նաև բարձր եկամտաբերություն, և հիմա էլ որդեգրել է բարձր շահաբաժիններ վճարելու քաղաքականություն, և ունի, ինչ ամենակարևորն է կարծում եմ, ապագայում լավ պոտենցիալ, հետաքրքիր նոր ուղություններ այդ եկամտաբերությունը, շահութաբերությունը բարձրացնելու համար, և այդ շահույթը արդեն մի մասը փոխանցելու արդեն նոր բաժնետերին։ Ի դեպ, Արամ Կայֆաջյանը շեշտեց, թեև այս պահին մեծ է հետաքրքրությունը նաև խոշոր ինստիտուցիոնալ ներդրողների կողմից, բայց ընկերությունն առաջնահերթություն է տալիս ավելի փոքր ու միջին ծավալով ներդրողներին։ Telcel-ի որդեգրած այս առաջնահերթությանն ու դրա պատճառներին Armbrok ընկերության գլխավոր տնօրեն Արամ Կայֆաջյանն ու Telcel ընկերության տնօրենների խորհրդի անդամ Վաչե Գաբրելյանն անդրադարձան նաև պանելային քննարկման ընթացքում։ Հիշեցում, Telcel ընկերության 1.5 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով տեղաբաշխված բաժնետոմսերի վաճառքի վերջնաժամկետը 2024 թվականի նոյեմբերի 30-ն է։ Բաժնետոմսերի տեղաբաշխումն իրականացնում է Armbrok ներդրումային ընկերությունը, իսկ արժեթղթերի պահառությունը Հայաստանի կենտրոնական դեպոզիտարիան։ Մեկ բաժնետոմսի արժեքը 400 դրամ է, իսկ նվազագույն քանակն առաջին գնման դեպքում 10 բաժնետոմս։ Telcel Wallet հավելվածի օգտատերերը բաժնետոմսեր կարող են գնել հենց հավելվածում։ Զարուհի Դիլանյան, Գևոր Քարությունյան, 168 ժամ։